Արեգո այդ ինչի վրա ես ուրախացար, ախ ես երկում, հլը տու մորդ Կնիկ, խիչ է կար եմ հեռողսը դրե զայրատ, կյարա հենը ծգծնգը մարդեն, արա կես խազա մնացը Ոնց դու դնե իրարա, սախ շտեպցելները զանիտ է կարել, վեկալիլիկ ձեզ արա, միտե ֆենը միացրած, միտե հարթուկը միացրած, միտե տելևիզրա դրա զայրատքի արա, չեմ ջոգում Կարող ամսվա վերջ լուսի մարդուն ձեր պատճառով քաշք շմարա Ի հանգիս թողեք շտեպցելները Ինչ եմ բերում տուն Լիմոնադ ու տորտ Ինչ արեգոն այդ հմա հանդիպման Ոնց մերիկոյի դասարանցիկ են գալի Խեն գալի արա Արետի տունը արա աշտարակի ձոր չի խեք գալի ասա արա Մի օր չելա մերիկոն գնա դասարանցի ուջախ Ոնց չեմ թողե Հա չեմ թողե բայց թող գնար որ մետ գլուխը լավ ջարդեի Ասա բանարա, ծրի կնիկ, ասա տատին լավ չի շուխոր մոխոր չի ընդունում Ոս լավ չի Ինչ այլ արա մամայան Սխվեսնակ իտակ ավել արե մեջքը բռնցրել ա Դե բարսախոս դի Այ մեր քեշում ասե տանը դու գործ մի արա, դրանք կանան Դու ոտը ձողով կցի ոտիտ հանգիս նստի քոմար այդ կորեական սերիալները դնայի Տնշինի կնիկ արա, քանի մեծանմա հաոզմա գործանի Այն որ նմտնեմ տուն տնում ժամերով գազի դեմ է բժշած կայնըց զակատը անում, ինչ անում, ասի վսյո մեր, դու էլ կամպոտի բացոների պահով մի տանջվի, ես կբերեմ, տուն գնալուս բտում եմ սուպեր մարկետ, աշխատողին ասում եմ պունջից պունջը հավակում բան, հենա խավյարը աջիկայա, լեչոյա, կամպոտա, կարևորը թարմի, բնականի ու համովի մասինա, լրիվ մորձեղի գործը Բա չէ ավես կա Զակատ վիզդի Բանկա ճարի հոպ կրիշկեն թռավ Փունջ բրատ Մի քանի օր առաջ ստադիոնի մեջ կայնած եմ բա Գոլերի հետևանց կողիների կողը ԴՏ-ի բերետները ռադնոյ են թողում են կայնում Հայաստան Ռումինիա խաղներ ոնց որ Մեկը տենով մեկը թազա բոթասներով վազելով եկավ Եկավ նստավ Ամիգո ոնց ես, ասի ոնց պտի դնեմ, սենցը մեղնենք լավա, սենց անում, մեր զբողնուտ տարիներն էր, կապարոսը, տեմնեն ստավ, բականի ինդ միջումա թապով գնենք հազարումի մարուկ, մետ վլում առնենք, ինչ որ ուզումա գրա տախտակին տակտիկը գծի, ինչ գծի չեմ ժողում, մի բան ուզումա գծի, գծիվ տարոյ զադնի թապով պոգվանք էլանք, գրունի մի հատ տնտեսական խանութ կար, Երկրորդ գիծ քաշի կայնա բան, կապոտը բացի, որ չնկարվեմ, ծախի վրա են գերընգերուին, գժված խոսում։ Ասի կապրոշ ջան, իչի արի ձյաց, բապու մաշնիկս թողել եմ ղազդի բալկա։ Ասի ջանը ծախ, մագնիսի վրա լվանքըտի կոպեքներ ունեի, պոկեցի տվեցի ասի վեկալ, բա գրացյասի բան չկա, համի եպ մոտոտ կնի կտասի։ Իչա վառա վեկավ ծնց լարված էր բան Ասի կապրոշ ջան ճիշտը տրինեղը դու ես Բես կարաս մեծին լսես Բապա Ասի ես վուտբոլիս բեսամ լավ եմ Ասի քուչում ամենալավ իգրոկը ես էի Չստերով իշնում սաղին ենց է իչելու մանստում Խալի լվացողները չոքած զարմացած ինձ էին նայեմ Կապրոսի չանն թուրցավ Բախպրես ինչ անենք որ երկրորդ տարիմա ռումինացիքին կրենք Ասի պտի ջահելներին հանես դաշտապր, ջահելները, որ մտնում են դաշտ տենում են մեծերի հետ են խաղում, ուսպեխից սկսում են գրիմի տանել, բա ուզում են բարսեղյան տիկոյին զամեն անեմ, հոգնելա, ասի տենց ղալը չանս, այդ կեզը տվում հոգնելա, ասի ինքը պայտակ կարան նենց հանգստանա, որ մնացածը կարան հոգնեն, ասի Հարոյանին ասա ատակեքին միանա, բահավոր, ասի խիչը որ, դու տենց մտացի, Բա հետևը մարդ չմնում, ասի կամոյի պես խաղցող ունես խես մտացում, կամոն պայտակարան նենց պոգվի, դաժը Հուսեին Բոլտը մաշնով հետևից չհասնի, ասի հենոն կա, բա չէ էլ է հենոն չի դզվը, ասի խի հենոն նորա դզվայի կապրոշ ջան, հենոն որ դզված էր, դուլ ընտանիքի թեթ Վալենսիա նարինջ էիք հավաքում, տենամ իսպաները խնդումա, հասնենք տեղ ասի կապրոշ ջան մի հատ բան անենք, նկարվենք, բա ոնց ասի ես ծիմ ասի Սելֆի են ասում, սելֆի են գողում
Բայց իրանով է պահես չխկացինք բան, ասաց ես ռումինացիք էտի խաղը որ կրենք, օգնականից անում եմ դու ասաց, այտենց անհամես բան չանես, բա ես եմ հելնում, ասինց տենց չի կարնի բաներ պետ չի, պրոստը ստայդյոնում Փաշինյանենց բալկոնի կողմ էտ հարմար տեղ դու մշտական, որ ընտանիքով գանք խաղերի վաղ խաղը գորանք, բանով պրոբլեմ, դե ասի պրոբլեմ չկա իմա, չինի, չինի, ճանըց սախ, կապարոսիս իչծրի զանգի սուսոյին, բա ինչ կա, բա բան չտանամ, մարդս ֆուտբոլն այմ էս էլ վաս կմանամ, ասի բա չես ուզում մարդուտ իմ հետ ժամանես, բա գյանք ես ուր չէ, չենք հասցնի, ասի ոչինչ, ասի մի տայմ կա, ես ստուդիան կասեմ կաբելցնի, դու բաներ ասի, լվասկը փռելուց միամիտ քցի ներքև, դու էլ հետի իջի ներքև, ոչմ սուսոս եկավ տենց տալդա ավտոյի մեջ, մարդու սարուշկը կձեղը տենց մի տայմ խաղեր տվինք, հելավ գնաց,